ՄԱԿ-ի մամուլի ծառայությունը հայտնել է, որ կազմակերպության գլխավոր քարտուղարն ուշադիր հետևում է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացին։ Գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշը ողջունել է ապրիլի 19-ին սահմանների սահմանազատման հարցով ձեռք բերված համաձայնությունը։ Նա կողմերին կոչ է արել շարունակել գործընթացը սահմանի մնացած հատվածներում եւ կարգավորել բոլոր չլուծված հարցերը հարաբերությունների լիարժեք կարգավորման հասնելու համար, ասված է մամուլի ծառայության հայտարարության մեջ։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարը ողջունել է նաեւ փաստը, որ Ադրբեջանն ու Հայաստանը ներկայումս շարունակում են աշխատել խաղաղության համաձայնագրի ուղղությամբ։ Հուսով ենք, որ մայիսի 10-ից 11-ը Ալմատիում տեղի ունեցած արտգործնախարարների հանդիպմանը կհաջորդի կառուցողական փոխգործակցություն մնացած տարաձայնությունները լուծելու համար, ասված է ՄԱԿ-ի մամուլի ծառայության հաղորդագրության մեջ։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը Սպիտակ տանը հրեական ամերիկյան ժառանգության միամսյակին նվիրված միջոցառմանը պաշտպանել է Իսրայելին, շեշտելով, որ իսրայելական ուժերը Գազայում Համասի զինյալների դեմ իրենց ռազմական արշավի շրջանակում հանցագործություն չեն կատարում։ Այնինչ կատարվում է Գազայում, ցեղասպանություն չէ, մենք դա հերքում ենք, հայտարարել է Սպիտակ տան առաջնորդը։ Միջոցառման ժամանակ Բայդենն ընդգծել է Միացյալ Նահանգների աջակցությունն իսրայելցիների անվտանգությանը երկաթյա է։ Բայդենը նաև կոչ արել անհապաղ հրադադար հաստատել Գազայում։ Թեմային արձագանքել են Լոնդոնից Մեծ Բրիտանիայի վարչապետ Ռիշի Սունակը, հայտարարել է, որ միջազգային քրեական դատարանի կողմից Իսրայելի վարչապետի եւ պաշտպանության նախարարի, ինչպես նաեւ Համասի 3 առաջնորդների ձերբակալման օրդերի պահանջը անօգուտ է։ Դեռ պետք է վերջնական որոշում կայացվի, բայց դա անկախ ամեն ինչից անօգուտ գործընթաց է, ասել է Սունակը Վիեննա կատարած այցի շրջանակում։ Իսրայելի պաշտպանության նախարար Յոավ Գալանտն էլ միջազգային քրեական դատարանի գլխավոր դատախազ Քարիմ Խանին մեղադրել է պաշտպանվելու եւ պատաններին ազատ արձակելու հնարավորության իրավունքից Իսրայելին զրկելու համար։ Այն հանգամանքը, որ նա զուգահեռ է անցկացրել Համաս ահաբեկչական կազմակերպության եւ Իսրայել պետության միջեւ, արժանի է արհամարանքի, ավելացրել է Գալանտը։ Եվրամիությունը հավանություն է տվել ռուսական ակտիվներից ստացված եկամուտների օգտագործմանն Ուկրաինայի զինված ուժերին աջակցելու համար, հայտարարել է Չեխիայի արտաքին գործերի նախարար Յան Լիպավսկին։ Մենք հավանություն ենք տվել Եվրամիությունում Ռուսաստանի կենտրոնական բանկի սառեցված ակտիվներից ստացված եկամուտների օգտագործումը Ուկրաինային օգնելու համար մինչև 3 միլիարդ եվրո։ Գումարի 90%-ը կուղվի Ուկրաինական բանակին, գրել է արտգործնախարարը։ Ավելի վաղ Բելգիայի արտգործնախարարը նշել էր, որ առաջարկի հաստատումից հետո այդ միջոցները Կիևին հասանելի կլինեն մինչև հուլիս։ Պատերազմի մեկնարկից հետո Եվրամիության եւ G7-ի երկրները սառեցրել են Ռուսաստանի աշխութային պահուստների գրեթե կեսը՝ մոտ 300 միլիարդ եվրո։ Մոտ 200 միլիարդ եվրո գտնվում է Եվրամիության ֆինանսական կառույցներում։ Ատոմային էներգիայի միջազգային գործակալությունը հուսով է ավելի շատ տեղեկություն ստանալ Իրանի միջուկային ծրագրի մասին, ինչպես նաև ստանալ իր հարցերի պատասխանները մինչև հունիսին կայանալիք կառավարիչների նիստը, հայտարարել է ատոմային էներգիայի միջազգային գործակալության տնօրեն Ռաֆայել Գրոսին։ Հակառակ դեպքում ինձ թվում է, որ մենք կարող ենք նորից բախվել դժվարությունների, ուստի հուսով եմ, որ մեզ կհաջողվի հասնել կոնկրետ արդյունքների մինչև հաջորդ նստաշրջան, ասել է Գրոսին։ Նա հույս է հայտնել, որ մինչև այդ կկարողանան նաև ստանալ իրենց հուզող որոշ անպատասխան հարցերի պատասխաններ։ Մերի Ներսիսյան, Լուրեր։